Ասում են յոգան կախվածություն է։ Եկեք տեսնենք իրականում ինչ է նշանակում կախվածություն։ Կախվածությունը այն է, երբ մարդը կորցնում է ընտրության ազատությունը եւ չի կարողանում դադարեցնել նույնիսկ այն դեպքում, երբ պրոցեսը կամ այդ գործողությունը վնասում է իրեն։ Շատերը խառնում են կախվածությունը եւ առողջ կանոնավոր պրակտիկան։ Այ յոգան հենց երկրորդն է։ Գիտակից եւ գիտակցված կանոնավոր պրակտիկա։ Յոգան կարգավորում է շնչառությունը, նյարդային համակարգը։ Միևնույն հերթին մարդը սկսում է իրեն լավ զգալ, երբ որ իր օրգանիզմում ներդաշնակություն է, երբ որ մտքում խաղաղություն է։ Եվ այստեղ, ընկերներ, մարդը ցանկանում է ետ վերադառնալ այդ վիճակին, որտեղ ինքը խաղաղ է, որտեղ ինքը ներդաշնակ է, որտեղ ինքը առողջ է։ Եվ դա շատերը խառնում են կախվածության հետ։ Դա մեր բնական, նորմալ պահանջն է, որը որ պետք է լինի յուրաքանչյուր մարդու կյանքում։ Իրական յոգան նույնիսկ յոգայից չկառչելու արվեստն է։ Այնպես որ յոգան երբեք չի տանում դեպի կախվածություն կամ կապվածություն եւ ճիշտ հակառակը։ Յոգան միշտ տանում է դեպի ազատություն։